Պարոն Ղազումյան, ընտրություններն արդեն սկսվել են, ի՞նչ տրամադրություն է իջևանում։ Տրամադրությունը շատ լավ է, մարդիկ ասեն շատ տրամադրված, դե օրը լա դեռ ցուրտ է, պասիվություններ ընդհանուր կա, բայց ինձ թվում է սա եղանակի բացելուն հետ մի քիչ շաշ կլինի, բայց ընդհանուր որ մտածեմ մեծ ակտիվություն կլինի, չի լինի։ Ինդա իմ կարծիքն է, իջևան քաղաքը մի փոքր բարձր կլինի մասնակցությունը, քանի որ թեկնածուները մենք ստեղծենք, ավելի ակտիվ կլինի, գյուղերը մենք կարծեմ, որ պասիվություն կլինի, այդ է կտենանք, այդ դա իմ ենթադրությունն է ընդամենը։ Քանի գյուղ է մասնակցում ընտրությունները։ 18 գյուղ, իջևան քաղաքը 15 արդեն։ Ինչ ակնկալիքներ ունեք արդյունքներից, պարոն? Իհարկե, թե մասնակցում ես, ակնկալիքները հաղթանակ է, բայց մեր ժողովուրդը ոնց կորոշեն, ես դրան համաձայն կլինեմ։ Ուժերը չի կարա հավասարելնի, քանի որ ես որպես ընդդիմություն եմ այս բան իրանց, իշխանությունները ծառայությունները միանգամից 30% և մի բան ավել ունենում են, հասկանալի պատճառներով, գյուղապետեր, բոլոր իրանց թեկնածուներն են, գործող ավագաններ, որ իրանց հանգում են, պետական հիմնարկներ, ինչքան ուզում ասենք, ճնշում չկա, բայց դա բարձր տրամաբանությունն է, որ այդ առավելությունները, այդ չգիտեմ, այդ իրանց առավելություններն են, իսկ մարդկային գործոնով, ինձ թվում է, այդ առավելությունը չի, հավասարություն է, իմ դիմաց թեկնածուն Ճաղան Արթուր գործող քաղաքապետը, նորմալ տղայ է, լավ հարաբերություններ կան, չգիտեմ, կերևայինը ժողովուրդ կորոշեն, ում ինչ կտան ձայն կտան, այսօր գիշերը արդեն պարզ կլինի։ Ինչով է պայմանավորված, որ ընդամենը երկու թեկնածու է առաջադրված, իմ կարծիքն է, որ մյուս ուժերը վախի այդ իրանց բանը կար, որ չմասնակցեցին, ինչ-որ վախի մտնորդտև թեկնածուները, որ մասնակցում են, պետք է թիմ կազմավորեն, իսկ թիմ կազմավորը սա հեշտ ընդդիմության համար, էլի, երևի մտածեցին, որ հաղթանակի շանս չունեն, կամ իրանց ավել գխացավանքներ պետք չէր, որ մասնակցեն, երևի այդ էր պատճառը։ Իջևանում ինչ խնդիրներ կան, որ քաղաքապետ ընտրվելու դեպքում դուք պատրաստ եք։ Այսօր, քանի որ կարոշություն չկա, չեմ ուզում կարոշական հարցը, այդ հարցը, չեմ ուզում ավելի բան ասեմ, խնդիրները շատ է, խնդիրները մենք նշել ենք, մեր բուկլետում կա, բոլոր հարցերը, խնդիրները այնքան շատ է, որ ասենք, որ սկսեմ խոսալը, պետք այսօր սաղորը խոսեմ։ Մտահոգվով բոլոր հարցերը կա, մենակ Իջևան քաղաքի մասին չասեմ, մեր սահմանները կապված խնդիր ունենք, մենք հասկանալի այսօր մարդկանց մի խնդիր է, իրանց անվտանգության հարցն է հետաքրքրում, նոր այնքան սնունդը երկրորդական է, որտեղ մարդիկ այս պահին իրանց միակ խնդիրը իրանց անվտանգության խնդիրն է, քանի որ մի տարի առաջ տեսանք մեր Ղարաբաղ աշխարհում ինչ կատարվեց, այս մենք ստեցել շատ զոհեր ունենք, վիրավորներ ունենք, այդ մեզ ցավա, ու մենք ստեղ խնդիր ունենք սահման հետ կապված, այդ անկլավների հետ, որ իրանք ասում են, այդ խնդիրն ունենք, մարդիկ չգիտեն, այդ հարցը կա թե չկա, որտեղ չի մի պատասխան հստակ չունեն։ Մենք այո, շատ, բոլոր Իջևան կապ չունի, որ մենք Իջևան ենք բնակվում, այդ խնդիրը մեզ համար լավ, որտեղ այգի հովիտ գնալու ժամանակ այդ ճանապարհով պետք է գնա մարդիկ, բերդ գնալու համար ճանապարհով պետք է գնա, նոյեմբերան տամոշնի գնալու համար ճանապարհով գնալ, եթե ճանապարհները հարց եղավ, պետք մենք Թուրքի մոտով գնանք, այն մենք տեսանք արդեն շուրնոխում ինչ եղավ, արդեն տամոշն են դրել, մարդկանց մեծ զավախությունը կա, որ կարող է նույն խնդիրը ստեղ ունենան։ Ձեր ուժերն ինչպես եք գնահատում դեր? Իհարկե բարձր։